Հայաստան հրապարակը հարմարությունները, որ վարորդները փոկված չեն։ Վրատանը պիտի առաջ գա ու լիքը տեղ կա առաջ գալու։ Կոշտ ես հագնում, չի սղում։ Ընկերներ Հայկը ու Առնոն առաջիններից են, որ փորձարկեցին նոր ֆուտբոլային դաշտն ու խաղահրապարակը, գնահատել են բոլոր հարմարությունները։ Ապագա ֆուտբոլիստները հիմա արդեն կարող են իրենց սիրելի մարզաձևով զբաղվել հարազատ Գորիսի նոր կառուցված ֆուտբոլի դաշտում։ Գորիսի Հաղթանակ զբոսայգում բացված նոր խաղա և մարզահրապարակը Ակբաբանկի և Հայաստան համահայկական հիմնադրամի հունիսի 1-ի նվերն է փոքրիկների, պատանիների և սպորտի սիրահարների համար։ Այս նախագիծը հնարավոր դարձավ Ակբաբանկի Վիզա բարերար քարտապանների աջակցությամբ։ Ծրագրի շրջանակում Ակբաբանկը Հայաստան համահայկական հիմնադրամի հատուկ հաշվեհամարին իր շահույթից գումար է փոխանցում Վիզա բարերար քարտով կատարված բոլոր վճարային գործարքներից։ Քարտապանները պարզապես կատարել են գործարքներ, իսկ բանկը միջոցները այս անգամ ուղղել է մարզային խաղահրապարակների կառուցմանը։ Որոշեցին Շիրակում, Լոռիում եւ Սյունիքի Գորիս քաղաքներում հիմնել մարզահրապարակներ։ Սա ամենամեծն է, քանի որ այստեղ նաև ունենք բակային ֆուտբոլի դաշտ եւ բասկետբոլի դաշտ։ Համայնքների համաչափ զարգացման տեսանկյունից Հայաստանի համայնքներում իրականացվող կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրերը Ակբաբանկի համար շատ կարևոր են, քանի որ ցանկացած ոք, ով ուզում է զբաղվել սպորտով, կունենան մշտական տեղ, որտեղ կարողանան մարզվել, զարգացնել, մյուսներին է իրենց օրինակով ցույց տալ, թե ինչքան լավ է առողջ ապրելակերպով ապրելը։ Խաղահրապարակի կառուցման գործընկերը Street Workout ֆեդերացիան է, որը նախագծել է այնպիսի մարզահրապարակ, որը համապատասխանում է բոլոր ժամանակակից պահանջներին ու կարիքներին։ Այստեղ հնարավոր է զբաղվել ինչպես մասնագիտացված մարզումներով, այնպես էլ սիրողական պարապմունքներով։ Մարզասարքերը հարմարեցված են նաև շարժասայլակով տեղաշարժվող անձանց համար։ Նման մարզահրապարակները շատ կարևոր դաստիարակչական դեր ունեն երեխաների ու երիտասարդների կյանքում։ Շատ կարևոր է, որ յուրաքանչյուր երեխա, երիտասարդ դեռ փոքր տարիքից ունենա հասանելիություն դեպի սպորտ։ Workout մարզաձևը շատ վաղուց արդեն հասկացել է, որ երեխաները, երբ որ փոքր ժամանակվանից սիրում են սպորտը, զբաղվում են սպորտով, լինում են սպորտային կյանքի մեջ, նրանք զերծ են մնում, ունենում են բնական սենց իմունիտետ դեպի այդ բոլոր վատ սովորությունները։ Workout-ի թիմի ատլետները հավաքվածներին ցուցադրեցին իրենց հմտությունները ու ոգևորեցին պատանիներին մարզվել ու ապրել առողջ։ Զբաղվում եմ workout-ով, ինձ շատ գեղեցիկ սպորտ է, այս տղաների կատարած նայելով ավելի ոգևորվեցի։ Աշխատում եմ, ազատ ժամանակ միշտ հաճախ եմ։ Դե որ արձակուրդները սկսես, ձգտում եմ շաբաթը ամեն օր գամ, մի շաբաթ ամեն օր, բայց դե նոր դասարան եմ, քննությունների պիտի պատրաստվեմ, բայց նես որ քննություններս վերջացնեմ, ամեն օր եմ ստեղ լինելու։ Դասերից հետո արձակուրդներին ու բոլոր ազատ ժամերին պատանիները արդեն գիտեն ուր շտապել։ Այստեղ կազմակերպվում է որակյալ ժամանց, որտեղ մրցում են ճկունությամբ, ուժով ու ճիշտ սովորություններով։ Համայնքում պատանիները, աղջիկները հետաքրքրված են եւ առողջ ապրելակերպով եւ ֆիզիկապես ամուր ուժեղ լինելու տեսանկյունից, մյուս կողմից էլ սա նաեւ ռազմավարական նշանակություն ունի, որ սահմանին ապրող պատանիները, աղջիկները հոգով եւ մարմնով առողջ լինեն։ Այս խաղահրապարակում Գորիսի փոքրիկները, պատանիները ձևավորելու են մանկության ջերմ հիշողություններ, որոնք իրենց հետ կտանեն դեպի հասուն կյանք։